Ես Անդրանիկ Արարատի Գրիգորյանը ծնվել եմ 1991 թվականի մարտում շրջանի Գյուղ Բերդաշենում։ Ծառայության եմ անցել որպես պայմանագրային զինծառայող 2012 թվականի ապրիլին։ 2015 թվականի մարտի 22-ին հատել եմ ադրբեջանական Արդերբեջան ինձ Լեռնային Ղարաբաղ ցնում լավ չէի զգում, ինձ լավ չէին նայում, այնտեղ վատ վերաբերմունք են ցույց տվել, ես դրա համար հատել եմ Լեռնային Ղարաբաղ և անցել եմ զինծառայողներից կոչ եմ անում անցնել Ադրբեջան, որովհետև ես տեսել եմ ոնց են Ադրբեջան Հանրապետությունում հարգում և սիրում զինծառայողներին։ Ադրբեջանցիները չեն ուզում կռվեն և ստիպված պաշտպանվում են։ Մեր նախարարությունը մեզ ժողովրդի հետաքրքրության համար ուղարկել է եղբայրասպանության կռվի։ Ես արդեն հոգնել եմ անիմաստ կռվից, ես մեռնել չեմ ուզում, անիմաստ պատերազմից հոգնել եմ։ Ադրբեջանի Հանրապետությունում ինձ լավ են նայում, լավ են խնամում, շոյերս, հագուստս, ուտելիքս լավ են տալիս, այստեղ ես ինձ լավ եմ զգում և բոլոր զինակից ընկերներիս, զինվորների, ծնողների, մայրերին ու քույրերին կոչ եմ անում գցել զենքերը և անցնել Ադրբեջանի Հանրապետության։ Ես գերի անցնելով և հատելով Ադրբեջանի Հանրապետության իմ միակ պատճառն էր անիմաստ մահվան և ես ուզում եմ ապրել և շարունակել կյանքս։